Ես Նիկոլ Փաշինյանից սկսած բոլոր քպականներին, այդ թվում նաև երկու անգամ Ալեն Սիմոնյանին, արտգործ նախարարի հետ եմ ու այսօր նաև այդ հարցազրույցը հրապարակվել է եւ բոլոր վարչության գրեթե բոլոր անդամներին, նախարարներին քննադատական հարցեր եմ ուղղել Ալեն Սիմոնյանի փողոցում հնչեցրած հայհոյանքի վերաբերյալ, բայց անհերքելի է, որ դուք եք առաջինը սկսում սեռական բնույթի հայհոյանք տալը։ Ինչու՞։ Մենք երեք դատարանում զրուցել էինք դրա մասին եւ դատավորն ինքը խոստովանեց, որ օրենքի մեջ կա գուցե բաց թողում, որովհետեւ երբ որ սեռական հայհոյանքների ինչ որ մի շարք կա, որը բնութագրվում է որպես սեռական հայհոյանք եւ խուլիգանություն, կան նաեւ վիրավորանքներ, որոնք շատ ավելի վիրավորական են, քան այդ սեռական հայհոյանքները։ Եւ դիմել իմ ծնողին արայով շատ ավելի վիրավորական է, քան ես ասեի, որ ես քո գլխին սենց ընենց, ես քո սենց ընենցը։ Այս պարագայում դրա համար թույլ տվեք ես միանշանակ ասեմ, որ Արամ Պապատը դա շատ ավելի վեր է ցանկացած ինձ ուղղված ցանկացած սեռական հայհոյանքից։ Սա հայհոյանք է իմ ծնողի վերաբերյալ եւ դրա համար հակադարձ հայհոյանքը այո արդեն հայհոյանք է, այո արդեն հայհոյանք է նաեւ իր գուցե եւ ոչ միայն իրեն, այլ նաեւ ազգականներին։ Դա ես համարում եմ, որ իմ կողմից շատ համաչափ պատասխան էր, շատ համաչափ, քանի որ այդ ամենը այլ պայմաններում կարող ուղղորդվեր նաև ֆիզիկական բռնությամբ, շատ ավելի ծանրակշիռ եւ լայնածավալ հայհոյանքներով։ Ես սահմանափակվել եմ այնքանով, ինչքանով որ սահմանափակվել եմ, եւ դատարանը շատ adekvat մոտեցավ դրան եւ այլ մեղադրանքներ, ինձ օրինակ կալանքի, տնային կալանքի էր տանում քննիչը, դատարանը մասամբ մերժեց։ Այս պահին դրա համար վարչական վերահսկողության տակ եմ, իմ ելումուտը ազատ է, իմ շփումը այդ թվում նաև ձեզ հետ ազատ է, հյուր ընդունելու պայմանները ազատ են։ Միայն երկրից չբացակայելու շաբաթը 2 անգամ ներկայանալ ոստիկանություն։